Թատրոնների բեմերում հեռուստաէկրաններին Գուր Մանուկյանին են փնտրում։ Հանդիսատեսի ուր է դերասանը հարցի հետևից գնացել է Արմենպրեսի թղթակիցը։ Մշակութային եւ դերասանական հախուռն կյանքով ապրած Գուր Մանուկյանը հիմա իր կյանքի այդ փուլի մասին անցյալ ժամանակով ու ցավով է խոսում։ Հանդիպել չկարողացավ, բայց համաձայնեց որոշ բաներ պատմել հեռախոսով։ Գուր Մանուկյանի արդեն 1 տարուց ավել բեմ չբարձրանալու պատճառը հիվանդությունն է, որի մասին չի ցանկանում խոսել։ Մայիսի 6-ին լրացավ դերասանի 85-ամյակը։ Տարիների խորքից է գալիս ու գնահատելով ապրած կյանքին ասում է. «Գերազանց է ապրել. Ես ինչ շատ երջանիկ եմ զգում, որ շրջապատված եմ լավ ընկերներով, գոհեգաներով. 1 տարի է ցավոք չեմ շփվել նրանց հետ հիվանդության պատճառով. Վիրահատությունից հետո չեմ կարողանում այլևս բեմ բարձրանալ. Կարոտել եմ ինչպես իմ գոհեգաներին, ընկերներին, այնպես էլ հանդիսատեսին», ասում է վերջինս։ Գուր Մանուկյանը և թատրոնի և կինոյի դերասան է, այդպես էլ պետք է լիներ։ Ծնվել է արվեստագետների ընտանիքում, հայրը դրամատուրգ Ալեքսանդր Արաքսմանյանն է, մայրը ՀԽՍՀ վաստակավոր արտիստ դերասանուհի Վալենտինա Արաքսամյանը։ Մի առիթով պատմել է 5-6 տարեկան էի, մայրս տանը դերերից հատվածներ էր փորձում։ Ես ուշադիր նայում էի ու ասում. «Մամ, դու գիշ չես, չգիտեի, որ մի օր ես էլ եմ նվիրվելու այդ գժությանը, որ կոչվելու է թատրոն»։ Գյումրիում ծնված փոքրիկ Գուրը 6 տարեկանից տեղափոխվել է Երևան և կերտում էր դերասանական ուղին։ Նրա դասերակությամբ զբաղվում էր տատիկը։ Խաղացած ներկայացումներից դերասանը որևէ մեկը չի ուզում առանձնացնել, ասում է՝ «Բոլոր դերերը կերտել է սիրով, իսկ դրանք շատ են»։ «Իմ կերտած բոլոր դերերը հոգեհարազատ են ինձ, այդ հարցերը հաճախ են տալիս, բայց ես գտնում եմ, որ յուրաքանչյուր դեր ինձ յուրովի է, բոլոր դերերը, որ ես ստացել եմ, իմ ցանկությամբ են եղել, պարտադրված չեմ կերտել ոչ մի դեր, դա նշանակում է, որ բոլոր կերպարների նկատմամբ ունեմ առանձնակի վերաբերմունք, մեկը սիրում եմ շատ, մյուսը քիչ», ասում է նա։ Ջերմությամբ խոսում է հատկապես Անրի Թրուայայի վեպի մոտիվներով 1978 թվականին Հայ ֆիլմ կինոստուդիայում նկարահանված «Սքավոր ձյունը» հայկական ֆիլմի մասին, որտեղ խաղընկերն է եղել Արմեն Ջիգարխանյանը։ Առանձնացնում է նաև ռեժիսոր Գրիգոր Մելիքավակյանի «Մեռիր ձիու վրա» ֆիլմը, որտեղ մարմնավորել է Գայի դերը։ Սրանք աննկարագրելի օրեր են եղել իմ կյանքում, շեշտել է դերասանը։ Գուր Մանուկյանը իր թատերական ուղու առաջին քայլերն անել է Երևանի Գեղարվեստա-թատերական ինստիտուտի դերասանական ֆակուլտետում, ապա աշխատել Կապանի դրամատիկական թատրոնում։ 1959-ից 1967 թվականներին Երևանի Պատանի հանդիսատեսի թատրոնում, 1967 թվականից Երևանի դրամատիկական թատրոնում։ Հատկապես կարոտով է հիշում դրամատիկական թատրոնի կյանքը, ասում է՝ «Այս թատրոնում մի շարք հայտնի դերասանների հետ է խաղացել. Դրամատիկական թատրոնում խաղացել եմ ՀԽՍՀ ժողովրդական արտիստ Լևոն Թողիկյանի, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Լուիզա Ղամբարյանի, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Ռաչա Հարությունյանի, Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Արթուր Ութմազյանի և այլ նշանավոր դերասանների հետ։ Այդ թատրոնում երկար տարիներ եմ աշխատել, սիրելի մարդկանց հետ, կարոտում եմ նրանց», նշել է դերասանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ Thank you.